առաջինը, երբ որ խոսում ենք այն մասին, որ 16, չէ, նվազագույն տարիքը սահմանում ենք։ Շատ լավ, դա ոնց հաստուկվելու, այսինքն մեկը քշելու է այդ բանը, ինքնագլորը, բարեկը կամ ինչ-որ մեկը ստուգելու է։ Ես վստահ եմ, այդ վարչարությունը չի արվելու, ես վստահ եմ, որ դա տենց կարելի ասել չի աշխատելու, էփով դա ոչ մի տարբերություն չկա, երեխան իր ծնողների անունով բացելու ակաունտը, այդ հիմա էլ է քարտ կցում ու հիմա էլ բոլոր երեխաները իրենց ծնողների քարտերը կցած քշում են Տիկին Պողոսյան, այդ է հարցը, դա ոնց է հաբան արվելու, որպես այդպեսի նույնականացվելու։ Դե, այդ է հարցը, եթե նույնականանում է, դա ուրիշ հարց է, եթե ինչ-որ լրացուցիչ բան լինելու է, դա ուրիշ բան է, բայց ես շատ բան կլնեմ, դիսկոմֆորտ կզգամ, որ մենք հերթական անգամորեն կընդունենք, որը այդքան է վստահ չենք, որ աշխատելու է, այդ պարագայում գուցե ավելի ճիշտ կլինի չընդունելը, ու մյուս հարցը, ինչքանով է նպատակը արմար այդ տարիքային շեմը 16 կամ 18 դնելը, ԱՄՆ-ում 16 տարեկանից մեքենա են քշում։ 14-ը ինձ թվում է ավելի օպտիմալ է, որովհետև իրականում դե տղաների համար էլ ինչ չէ, 14-ը ինձ թվում է ավելի օպտիմալ է, որովհետև ինչքան էլ հիմա ասենք անհարմար է այս այնա, մենք հիմա խոսում ենք սենց մարդկանց դիրքերից, ովքեր որ մեքենա են քշում, չգիտեմ, այնտեղ մի քիչ ավելի մեծ են տարիքով, մեկս մի քիչ ավելի շատ, մյուս ավելի քիչ, բայց այդ դպրոցական երեխեքի համար դպրոց գնալու շատ լավ միջոց է, եթե դպրոց փոքրինչ հեռու է, 14 տարեկանների համար եմ ասում, ինչքանով է նպատակ արմար այդ թիվը դնել ավելի բարձր, քան օրինակ նորությամբ ասում մեքենա քշելու թույլատրությունը։ Շատ լավ, շնորհակալություն, պատասխանը խնդրեմ։ Շատ լավ, պարոն Ալեքսանդրյան, նախ տարիքային բաժանումը մինչև 18 և 18-ից բարձր, 18-ից բարձրի դեպքում նշանակում է, որ կարող է երթևեկել մայթով, հեծանվային ուղով, եթե դա չկա մայթին հարակից տարածքով, եթե դա չկա կողնակով, այսինքն ըստ էության երթևեկության մաս է կազմում։ Հետևաբար 18 տարեկանից բարձրի տրամաբանությունը նախ և առաջ այս տրամաբանությամբ է սահմանված։ Այստեղ բացառություն է կազմում միայն 16 տարեկան այն անձը, քաղաքացին, ով ունի համապատասխան վարորդական իրավունք, ԵՄ կարգի, որը նախատեսում է օրինակ մոպեդի, կվադրոցիկլի եւ այլնի վարում։ Նման բան մենք ունենք, եթե կա նման քաղաքացի, ով 16 տարեկանում հանձնել է, ստացել է հետակայականը, նա կարող է վարել։ Ինչ վերաբերում է մինչև 18-ին, դրա համար կսահմանվեն այդ վայրերը, որոնք անվտանգ են, եւ այստեղ քննարկումներ շատ եղել են տարիքային խմբերի բաժանելու, բայց մենք գնացել ենք ավելի ունիվերսալ տարբերակով։ Միջազգային փորձը շատ տարբեր բան է ասում, օրինակ Ֆրանսիան, Փարիզը որոշել է ընդհանրապես անել այս տրանսպորտային միջոցը, օրինակ։ Կառավարել հնարավոր չէ, ֆինանսիայից եկել։ Լիոնի մեծ տեսել։ Իսկ վերջում, երբ որ ասում ենք կայանման տեղը, ով որ օգտագործում է, տանը քսում են գետը։ Գետից տարիքային ինչքան այսինքն, ես ես հավաստիացնում եմ, որ քննարկումները տարիքային խմբերի բաժանման շատ երկար են տևել և մի քանի խումբ է եղել, բայց մենք եկել ենք այս ունիվերսալ լուծմանը մինչև 18 և 18-ից բարձր առաջին հերթին անվտանգությունից ելնելով։ Ինչպես ենք հասկանալու, 18-ը 18-ից բարձր, այստեղ օրինակ ինչպես ենք հասկանում, որ 18-ից ցածր անձը վերցնում է ծնողի մեքենան և վարում է առանց վարորդական իրավունքի, լինում են նման դեպքեր մեր իրականության մեջ, այո, լինում են, ինչպես ենք մենք դա հասկանում, արդյոք սահմանել ենք դրա համար մեխանիզմներ հատուկ, որպեսզի հասկանանք դա, թե ոչ, և նպատակահարմար է արդյոք նման մեխանիզմների անցնել, թե ոչ, բոլորս հասկանում ենք ողջամտության սահմաններում նաև, որ ոչ, ուղղակի դա նաև կանխարգելիչ, դաստիարակչական, պրոֆիլակտիվ բնույթ է կրում, ինչպես նաև այս վարչարությունը հնարավորություն է տալու համապատասխան աշխատանքի միջոցով, համապատասխան ծառայությունների կանխարգել է նման դեպքերը, եթե կլինեն այդպիսի դեպքեր։ Հետևաբար, եթե մարդը վարում է և կա ակնհայտ խնդիր, որ երեխան վարում է փողոցում
ինքնակել օրը, դա համապատասխան ծառայության, բարեկային ծառայության առաջնահերթ պատասխանատվությունը ստուգելու նրա համապատասխան փաստաթղթերը։ Այսինքն, այս տրամաբանությամբ եթե նայենք, մենք ամեն մանրակրկիտ, ամեն մանրունքին պետք է անդրադառնանք եւ կանոնափորձենք կանոնակարգել, բայց դա ըստ էության մեծ սահմանափակման տեսքով կհանդիսանա։ Կարող ենք հանգել ի վերջո Փարեզի տարբերակին, եթե այդպես գնանք, պարոն Արաքսանյան։ Խնդրեմ։ Այսինքն, մենք, որ ասում ենք, միջազգային փորձ ուսումնասիրել ենք, Փարեզի դրա մեջ է, չէ՞։ Այդ փորձը ի՞նչ ասում։ Փարեզի փորձը ի՞նչ ասում։ Շատ լավ, հա։